life. Շատ հաճելի է այսօր շատ շատ են աճելուն, այսինքն ծնողները, բարեկամները, հարազատները ու ցուցք ու դա որ մեր դաշնական դպրոցի կատարած ուրեմն աշխատանքը։ Այս դպրոցում 14 գյուղի մեր շրջանից աշակերտներ ունի ու բոլորն են մեկը մեկից տաղանդավոր։ Նկարները որ տեսնեք, ուրեմն բոլորը չզիջի նկարբոլի, նկարիչների աշխատանքներ, որ ասենք վերջացել են ակադեմիական ինստիտուտները, որ չոր չզիջի։ Ես շատ ուրախ եմ, որ պիսի լավ աշակերտներ ունեմ, եւ ծնողներն են շնորհակալի, ծնողները ես ինչ որ խնդրում եմ տալ իրենց երեխաների համար, իրանք ոչմի չզրանում։ Ու ես էլ ինչ կանոն կարող եմ, միշտ կանոնազիմ իրանց կողքին, հա, ու հուսով եմ, որ հաջորդ ցուցահանդեսը ավելի մեծ շուկով կլինի, հաջորդ ցուցահանդեսը մենք նվիրելու ենք, ու ստեղ գլխավորապես ստեղծագործական աշխատանքներ շատ են լինելու։ Հիմա էլ կա ստեղծագործական աշխատանք, բայց այդքան շատ չէ, քիչ է, բայց կաշխատենք հաջորդ ցուցահանդեսին, ավելի մեծ շուկով հանդես կանք եւ մեր հասարակությանը։ Ես մեր դպրոցը ամենալավագույն դպրոցը ես մեկն է Վրաստանի, որ եւ Ջավախքի պատկերասրահն է, մանկական պատկերասրահն է, որը պետք է պահել, պահպանել։ Մեր տարիմ քուք եմ ստեղ, իմ դուրս քուքար դասադուները շատ լավն են, բարի են, լավ գբացադրեն, կոգնեն ամեն տեղ, ուր թեղ որ դու վատ կեղնես, իրանք կսեն ոչ ինչ թեզուց փորձե բան։ Ես սերեմ գնակարել պիսիկ, շուն, սիրեմ գնակարել մուլտֆիլմի հերոսներ, բազի բուզի կեղնի որ հեշտ մարդ գնակարեմ։ Ինձ համար հետաքրքիր է, որ ես կայնամ դառնալ նկարելով հայտնի մարդ, կայնամ դառնալ, կայնամ նկարելով շոր կարել, կայնամ լավ նկարել, մարդ նկարել։ Ես փոքրից սկսել եմ նկարել եւ զբաղվել եմ նկարչությամբ։ Ես 5 ամիսեին հաճախում եմ նկարչական դպրոց։ Ես սիրում եմ արվեստը։ Ես կարողացել եմ նկարել բազմաթիվ նկարներ, որոնք հիմա գտնվում են պատին, դրանցից մի քանիսն են աղջկա դիմանկարներ։ Եվ ես առաջին անգամ է ինչ մասնակցում եմ ցուցահանդեսին եւ ինձ շատ դուր է գալիս եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ եւ մասնակցում եմ այս ցուցահանդեսին։ Ես սա գյուղից եմ, ես դպրոցից զբաղվել եմ արդեն նկարչությամբ, այնտեղից սիրել եմ նկարչությունը, ընտրել եմ այդ մասնակիցության գիծը, որտեղից կարողացել եմ այսպիսի արդյունքի հասնել։ Նկարչությամբ եւ զբաղվում եմ մանկուց եւ ուսանել եմ ինքսինց։ Եկե դպրոցում, նկարչական դպրոցում ես արդեն սովորում եմ 8 ամիս։ Ցուցահանդեսին ես առաջի անգամ եմ։ Ցուցահանդեսի մասին կարող եմ ասել, որ բոլոր երեխաների, աշակերտների տաղատներն են այստեղ ցուցադրում։ Ես 14 տարեկան եմ եւ ապրում եմ Լոմատուրս գյուղում, դրա համար էլ շատ հնարավորություններ ունեմ այստեղ լինելու 10-րդ ժամին։ Ես պլանավորում եմ, որ ապագայում դառնամ լավ նկարչուհի եւ հայտնի դառնամ նկարների օգնությամբ իմ արվեստի ցուցադրեմ աշխարհին իմ արվեստը եւ իմ գույների աշխարհը։ Ինչպես ոչ թե ամեն տարի, ինչպես ամեն անգամ, քանի որ այսպեսի ցուցահանդեսներ տարին մի անգամ չի կատարվում, որի շատ ուրախ ենք, որ ավելի շուտ է կատարվում եւ բարի ավանդույթ է դարը այսպեսի ցուցահանդեսները։ Շատ իհարկե ժողովրդին դեմքեր ունեմ նայում, որ փոքրիկներուն աշխատանքը եւ դասադուներուն եւ իրան Կարաբեցյանին, Կարլեն Լազիմիրովիչին աշխատանքները իհարկե ոչ թե իմ կարծիքովս, ընդհանրապես պրոֆեսիոնալների կարծիքով մեծ գովազանքի աշանի աշխատանքներ։
Եվ ես մինչև ինչպես մի քիչ լավ հասակով մարդ հիշում եմ ինչպես ես Դբրոցը կազմակերպվավ։ Եվ զարույց բալած բալբալված շենքի մեջ զարույց կազմակերպվավ ես Դբրոցը։ Իհարկե հարցեր էլի կա, էլի ուզում ենք ավելի լավ պարագրաֆի, ավելի ժամանակակից էլի դասից երինք մի մեջը մի քիչ աշխատինք։ Ամեն դեպքում շատ լավ է, որ ես պարագրաֆը կա, ու ես մենք հույս ունենք, որ հիմա շարունակում է ես գործը, նոր տնօրենը Կարլեն Լազմերոջի դուստրը կայանեն, նա էլ շատ շնորհքով տալանտավոր աղջիկ է, լավ նկարում է, և տա աստված, որ ինչպես Կարլեն Լազմերոջի հիմքը տարել է, այդպես նա շարունակի։ Տաղանդավոր զավակներ, տաղանդավոր բալիկներ, թորլիկներ, ծորլիկներ, ձեր կենացը, և ձեր ծնողների կենացը, ձեր ծնողների առողջություն, հաջողություն, որ իրենք հասցնեն ձեզ ձեր նպատակին։ Իսկ նկարչական դպրոց է սա, իսկ մեր ձեռքից ինչ-որ կա, մենք էլ կարողացանք ձեր կողքին։ Ես 6 ամիս է կուկամ նկարի, ու ինձ համար նկարը առաջնային է, ու ես շատ կսիրեմ նկարը, ու ունեմ մի քանի նկարներ, որոնք որ պատերին զարգաց է։ Նկարչական դպրոցը շատ լավն է, նկարի դասադուները նաև լավը, ինձի իմ դասադուս ընկեր Կարլենն է ու ընկեր մնացը, որոնք որ շատ լավն են ու շատ բան են սորվեցուցել։ Ես հիմա 14 տարեկան եմ, ճիշտ է ես կուզեմ դառնալ իրավաբան, բայց շատ կսիրեմ նկարելը։ Ես դեռ նորեկ եմ այստեղ, մի քանի ամիս է այցելում եմ, նկարչությունից զբաղվել եմ մանկուց, իմ մայրիկը նկարչուհի է, նայել եմ նրա նկարներին, և իմ մեծ սերը առաջացել նկարչության հանդեպ, և ես սկսել եմ նկարչություն անել։ Երբեմն հանձնարարություններ էին տալիս, մայրիկս իմ թերությունները ուղում էր, և ինձ տարբեր դետալներ էր սովորեցնում։ Ես շատ գոհ եմ այստեղած ուսուցիչներից, նրանք շատ ջանք են թափել մեր վրա և արդյունք են տվել։ Մեծ նկարիչների շատ եմ սիրում, օրինակ Այվազովսկի, Լեոնարդո դա Վինչի, ես նրանց նկարները հավանում եմ։